Ողջույն, Onyx Junk-ու եռան չի խնայում, որպեսզի դուք ձեր պատվերները ստանաք ամենաարագ եւ ամենահարմարավետ եղանակով։ Այսուհետ, այլևս պետք չի այցելել Citadel կամ պատվիրել առաքում տուն, որովհետեւ Onyx-ը ներկայացնում է Smart Locker-ը։ Այս պահատուփերը տեղադրված են Երևանով 1 եւ դուք կարող եք ընտրել ձեր տանը ամենամոտ եւ ամենահարմար հասցեն։ Իսկ պատվերի ստացումը տևում է ընդամենը 7 վայրկյան։ Այստեղ չեն լինի ոչ հերթեր, ոչ սպասարկող անձնակազմ, միայն դուք եւ ձեր պատվերը։ Ինչի՞ ջան, չես ամաչում, եկե մտել ես կադր ես վիճակով։ Պատվերս եմ ստանում, ես կողքի շենքից եմ։ Գոնե մի պրիլիչնի բան հագնեիր։ Պրիլիչնի բանը երրորդ պատվերը սա։ Onyx, գրանցվեք եւ կատարեք գնումներ։ Բայց շալվար հետը չես պատվիրը։ Սեվանտակ մեկը չի երևում, իմաց չկա։ Բնիկ եւ բնիկա մերձ հայաստանցիներ, հերավոր Երևանի փոքր կենտրոնից ձեզ ողջունում է Arm Comedy-ն։ Մենք հերթով կհամփուրենք ու կգրկենք յուրաքանչյուրի բայց, բարեկասմա, հարավոցա նորմալ չեք, մի արեք դա։ Ոստի տեղավորվում եք էկրանների առաջ, հանում եք ձկան շաուրման եւ լորի ձվով ձվածեղը եւ այսօրվանի մեջ դիտում ենք։ Չմոռանալով երամիասնության 3 ոսկեգանները, like, subscribe եւ alcohol. Իրավիճակի լուծումը հակահամաճարակային կանոնների պահպանումն է, հակառակ դեպքում կառավարությունը ստիպված կլինի գնալ լոկդաունի։ Այո, դե շատ վատ ժողովուրդ ենք, էլի։ Անընդհատ քաշում ենք մեր կառավարությանը։ Ձերս ճարել էլ, մի հատ կառավարությանը արժանի սիրուն պոպուշ ժողովուրդ կբերի։ Բաբեր, սահմանները փակ են։ Ես խնդրում եւ կոչ եմ անում առնվազն մեր բոլոր գործընկերներին, այդ թվում այստեղ ներկա, կտորի դիմակներ չկրել, եթե հնարավոր է կրել սովորական բժշկական դիմակ։ Եվ այսպես շարունակվում է համահանրական բարեփոխումների հաղթար շավը, որը հաղթում է ամեն ինչ։ Հիշեցնենք, որ իմ քայլը քվերկությամբ ընդունեց փոփոխություններ եւ փոփոխություններին խանգարող մի քանի դուզիկ օրենքներ եւս փոխեց, ցենց հանեց մի խոսքով ՍԴ դատավորներից ու ոչ բոլորին դուր եկավ։ Ու իրանք այժմ պատրաստվում են դիմել եվրոպական դատարան։ Այդ ընթացքում վերետիկի ավակ Գոնդոլապետ Բուկիկյան եւս մեկ հայտարարություն արեց։ Այս մարդը սաղորը Հայաստանը ո՞վ ապրում է տենց, հա։ Ես ուշադիր հետևում եի Հայաստանում համանդրական փոփոխություններին վերաբերող զարգացումներին։ Ցավում է, որ դրանք չեն համապատասխանում Վենետիկի հանձնաժողովի հստակ հանձնարարականներին։ Նախ ուզում եմ ասեմ, որ անձամբ ինձ Բուկիկյոյի կարծիքը երբեք հետաքրքիր չի եղել, ուղղակի ես այն չէի մեջբերի, եթե իշխանությունը ռեժիմով չդիմեր այդ գոնդոլաց ասպետներին կարծիքի համար։ Ապր մաքուր իտալական կարծիքա, ի՞նչ է։ Լավ, մի խոսքով այդ ընթացքում իշխանությունը շնորհավորեց նոր ՍԴ նախագահին, որը այդպես ինչ-որ ընտրվեց, հա՞ արդեն։ Նու ամեն դեպքում շնորհավորեց, այսինքն օր շնվեց։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հանդիպել է համանդրական դատանի նախագահի պարտականությունները կատարող Աշոտ Խաչատյանին։ Կարգն է մինչ նոր ընտրություն բարձր դատանի նախագահի պարտականությունները ստանձնում է դատանի կազմից տարիքով ավակը։ Իսկ քանի ՍԴ-ի մի մասը վիճարկում է այդ ՍԴ փոփոխությունը, վարչապետը պաշտոնապես ճանաչեց նոր ժամանակավոր ՍԴ նախագահին։ Facebook-ում share արեց հանդիպման նկարը։ Facebook-ում share արեց։ Կարևոր հարց է դա։ Վարչապետը պաշտոնապես post արեց Facebook-ում, post արեց իր էջում։ Այսինքն փոփոխությունները վերջնական են արդեն։ Հասեցիք Facebook-ում post արվել, ուրեմն վերջնական է։ Խաչատյանի ՍԴ նախագահի պաշտոնը ստանձնելուն նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանն է անդրադարձել Facebook-յան գրառում կատարելով։ Շնորհավորում եմ պարոն Խաչատրյանին, մաղթում նրան հաջողություններ եւ իմաստնություն այս պատասխանատու կարգավիճակում։ Ավելի քան 7000 լայքով եւ 250
Շեյրով հաստատվեց նոր ՍԴ անցումային ղեկավարը։ Սակայն բուն հաստատված դատավորը նշեց հարցազրույցում. «Անշուշտ ես չեմ համարվում ՍԴ նախագահի պարտականությունները կատարող»։ Այդ հանդիպմանը ես ներկայացրել եմ խնդիրները կամ խոչընդոտները, որոնք անհրաժեշտ է լուծել կամ հաղթահարել սահմանադրական դատարանի նախագահի պարտականությունները ստանձնելու համար։ Իսկ այն ընթացքում իմ քայլը որոշեց չեղարկել սահմանադրական հանրաքվեն։ Հանրաքվեն դեռ ուժի մեջ չէր էս։ Նայ, քանի հակառակի մասին Facebook-ում post չկա, ուրեմն այո, ուժի մեջ է, չնայած որ 120 միլիոնը ոնց որ արդեն ծախսվել է ու այն ինչ որ են հանգանակությունները դրանք էլ են ծախսվել, բայց չի լինում։ Այս նոր օրենքը ոնց է կոչվում փոփոխությունների։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2020 թվականի փետրվարի 6-ի սահմանադրության փոփոխությունների նախագիծը հանրաքվեի դնելու մասին որոշում ուժը կորցրած ճանաչելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին։ Այ այդ օրենքը ընդունվեց, նա դեռ հանրաքվեի էլ կարող ենք չգնալ արդեն։ Իսկ հիմա կապված այդ կտորի դիմակի հետ, որ այժմ նախագահը կրում էր, որ կրենք։ Տեսեք, այ կտորի դիմակները իրենք թող նախարարը ասի, էլի։ Ես խնդրում եւ կոչ եմ անում առնվազն մեր բոլոր գործընկերներին, այդ թվում այստեղ ներկա, կտորի դիմակներ չկրել, եթե հնարավոր է կրել սովորական բժշկական դիմակ։ Այս կոչը արվեց հունիսի 18-ին, որից հետո կառավարության գործընկերները ոչ այդքան գործընկերային արձագանքեցին։ Ինչպես ենք որ կորոնավիրուսի դեմ պայքարում, մենք ոնց որ թե գնում ենք դեպի կապիտուլյացիա, որտեղ ժողովուրդը չի հետևում հորդորներին, ժողովուրդը չի հետևում, իսկ այ կառավարության իշխանության գործընկերները այդ ընթացքում հիշեցնենք, որ վարչապետը մեռավ ասելով՝ «Պահեք կանոնները»։ Հիշեցնենք, որ ժողովուրդը զանգվածաբար չի լսում կառավարության կողմից։ Հիշեցնենք, որ նույնիսկ դիմակների կրելու պահով Հայաստանի Հանրապետությունում իհեճուկս պարետատան կայացրած որոշումների, իհեճուկս կիրառվող վարչական վարույթների մարդիկ զանգվածաբար չեն կրում դիմակներ։ Դե գուցե ժողովուրդը տեսնում է, որ առողջապահության նախարարը զանգվածաբար ասում է գործընկերներ, եկեք կտորից դիմակ չկրենք, ու դրանից հետո գործընկերները մեկը կտորով դիմակ են կրում, մտածում են արեմ մենք իսկ գուցե գործընկերներին թեթև տուգան են, հա՞։ Գործընկերները տուգանելու մատերիալ չեն, նույնիսկ ընդդիմադիր գործընկերները ավելի ընդառաջ գնացող դուրս եկան, քան ի՞նչ, կտորից դիմակ չեն կրում։ Նույն չէ, կտորից կրում են, բայց ավելի վեհ կտորից։ Դիմել են գլխավոր դատախազություն, ակնկալելով, որ գլխավոր դատախազության համար չափորոշիչը կլինի միայն օրենքը, օրինականությունը եւ արդարադատությունը։ Ճիշտ է, դրոշը գուցե բոլոր միկրոբներին չսպանի, բայց այ թուրք միկրոբներին հաստատ ջախջախելու է հատարհատ։ Իսկ մենք ասենք առաջ, Հայաստանում կան համայնքներ, որտեղ կորոնավիրուսը վախենում է տարածվել։ Խոսքը իհարկե Եղի Պատրուշ գյուղի մասին է։ Եղի ի՞նչ։ Եղի Պատրուշ։ Եղի Պատրուշ Սարգիս Բազենյանի հետ ցանկալի է։ Գյուղացիները կատակում են։ Գյուղն այնքան հեռու է, որ անգամ մարդ չկա, ուր մնաց վիրուս լինի։ Գյուղի պապիկները խմբված են առանց դիմակի, հարցին չեք վախենում, որ կվարակվեք, կատակով են պատասխանում, թե մենք մեր արդեն ապրել ենք։ Հասկացանք, Եղի Պատրուշ, բայց այդքան անտարբերել մի եղի։ Եղի Պատրուշի ծխող համայնքը կիսում է կորոնայի վտանգը։ Տենց վստահ մի եղի։ Բա ինչ լինեմ։ Եղի Պատրուշ Սարգիս Բազենյանի հետ։ Վիրուսի դեմ դուք ո՞նց եք պայքարում։ Նորմալ։ Հավատում եք վիրուսին։ Պաշտպանվում եք, դիմակ դնում եք։ Այո, առանց դիմակ մարդ չկա։ Ես պրոստես հայատի մեջ չեմ։ Դիմակ չեմ։ Ծխում եք ձեր հայատը։ Այո։ Ընդհանրապես մենք դիմակ դնող ազգ ենք։ Այո, դիմակը միայն ուտելուց ենք անում, մեկ էլ խմելուց, մեկ էլ արմ կոմեդի վարելուց ու ծխելուց։ Ու վերջ։ Ուղղակի քանի որ անընդհատ ուտում, ծխում, արմ կոմեդի ենք վարում, մակերեսային տպավորությունը ստեղծում, որ դիմակը չեն կրում։ Մի խոսքով, առողջ եղի, լավ եղի ու այն ինչա մնում։ Եղի Պատրուշ։ Եղի Պատրուշ Սարգիս Բազենյանի հետ։ Մրացեք մեզ հետ։ Նախքան հաջորդ թեմաներին անցնելը, պատասխանենք մեր հերոստադիտողների բազմաթիվ նամակներին։
Այն լուրից հետո, որ մի քանի ԲՀԿ-ականների մոտ ախտորոշվել է կորոնավիրուս, մեր Facebook-ի էջին post-արկը ուղղակի sense ողողվել է նամակներով, ինչ եղավ Գևոր Պետրոսյանի կորոնավիրուսի տեստը, բա կարողա կորոնայա, հարցնում էին սրտացավ օկտատերերը։ Դրական լուր ունենք։ Այս էլ տեստի պատասխանը, բացասական, առողջություն եմ մաղթում բոլոր հիվանդներին։ Բասիր դրական։ Լուրը դրական, իսկ տեստը բացասական։ Մաղթում ենք, որ բոլոր թեստերի պատասխանները այսպես բացասական լինեն, իսկ լուրերը դրական։ Okay, ինչ դաս քաղեցինք մենք այս դրվագից, կհարցնեք դուք, որ կարելի առանց դիմակ ֆրֆրալ շփվել կորոնավիրուսով հիվանդների հետ ու ինչ որ հրաշքով չվարակվել։ Շատ, շատ հորի դաս քաղեցինք այս դրվագից, կրեք դիմակ, ամեն դեպքում կրեք, որ կրենք, հակեք, որ չհակն, այ չհակնելու մասով վարչապետը կոչարեց լրջանալ մի հատ ու ռեստարտել մեր վերաբերմունքը այս կորոնավիրուսին։ Մեր թվերը ցույց են տալիս, որ բոլորս, առանց բացառության բոլորս, որտեղ, ինչքան եւ ինչպես կարողացել ենք համահարական վերաբերմունք ենք ցուցաբերում հակահամաճարակային կանոնների վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանը համարում է, որ հակահամաճարակային վարկագիծը ռեստարտի ենթարկելու կարիք կա։ Նա կարևոր համարեց, որ պետական կառավարման մարմինները իրենց ոլորտում պահպանեն կանոնները։ Ոնց պետական ոլորտում էլ համարանք, դե տեսար են կտորից դիմակների պահը, այդ էլ քիչ էր, մի հատ էլ երկրի առաջատար աներձակը կոտրեց բազմաթիվ սրտեր։ Так, դիմակը մինուս, սոցիալական դիստանցիան մինուս, հուսանգոնե անձնագիրը պլյուս էր։ Մի խոսքով ռեստարտա պետք տալ, եթե չէ մի հատ էլ լոկդաուն կլինի։ Տեսնում եք ինչքան արտասահմանյան բարերով հարստացավ հայոց լեզուն լոկդաուն, բայց ինչի լոկդաուն ենք։ Կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն եւ բարբերաբար ախտահանել ձեռքերը։ Եվ մենք կոչ ենք անում գնալ այսպիսի լոկդաունի, յուրաքանչյուրս մեր մեջ այդ լոկդաունը անեն։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իրավիճակի լուծումը հակահամաճարակային կանոնների պահպանումն է, հակառակ դեպքում կառավարությունը ստիպված կլինի գնալ լոկդաունի, ինչի հետևանքով տնտեսությունը կկրի երկարաժամկետ ու աղետալի վնաս։ Այո, դե շատ վատ ժողովուրդ ենք, էլի, անընդհատ քաշում ենք մեր կառավարությանը։ Ձերս ճարել էր, մի հատ կառավարությունը արժանի սիրուն պոպուշ ժողովուրդ կբերի։ Բաբեր Սահմանները փակ են։ Այ Վրաստանում արդեն բացվում են, իսկ մեր մոտ փակ են ու պարզ չի երբ կբացվեն, չնայած իրանց կառավարությունը վատն է, սախսխալ էր հաշվում։ Մեթոդաբանությունը սախսխալ, բայց ժողովուրդը լավն էր։ Մյուս թեման, որ փոթորկում էր բոլորիս գույքը արկի բարձրացումը։ Ու շատ ճիշտ է, այ մեզ, այսպես նման վատ ժողովրդին հետ գույքը արկը պետք է բարձրացվի, իսկ Վրաստանում կարելի է իջացնել մի քիչ։ Անշարժ գույքի գույքահարկի նոր օրենքով կադաստրային արժեքի հաշվարկման համակարգից անցում կկատարվի շուկայական արժեքների հաշվարկման համակարգին։ Սոցցանցերում ֆլեշմոբ սկսվեց։ Մասնակիցները տեղադրեցին հաղորդագրություններ, որ եթե բնիկ երևանցիները չպաշտպանեն իրենց իրավունքները, ստիպված կլինեն զրկվել իրենց բնակարաններից եւ տներից։ Սա մեր ժառանգություն հասած անշարժ գույքի օտարման կամ էքսպրոպրիացիայի նոր ձև է։ Մտածեք ձեր երեխաների ապագայի մասին։ Միացեք այս ֆլեշմոբին ձեր լուսանկարն ու այս գրությունը ձեր անունից տեղադրելով անձնական Facebook-յան էջում։ Դու բնիկ ես։ Չէ, ցավոք սրտի չէ, նույնիսկ բնիկ լինելու թեստ հանձնեցի, բացասական եկավ։ Իսկ ես օրինակ բնիկ Երևանցի եմ։ Վրաստանից չէ՞։ Նու այո, մի քանի տես խարատեղերից Թբիլիսի մուշ, Շուլավեր, Ղարաբաղ։ Մի խոսքով բնիկ Երևանցի, ես կասեի էնդեմիկ։ Լավ, բոլոր բնիկներին հանգստացրեց իմ քայլը պատգամավոր Բաբկեն Թունյանը։ Գույքահարկի բարձրացման օրենքին դեմ արտահայտվող Facebook-յան ակցիայի մասնակիցներին հրավիրել է ազգային ժողով հրապարակային եւ անկեղծ քննարկելու համար։ Թող գան, նախ մի հատ ասեմ, ի՞նչ է նշանակում բնիկ, երկրորդը ի՞նչ է նշանակում ունեցել, ու երրորդը ի՞նչ է նշանակում, որ եթե մենք բնիկ ենք ու այդ փաստը շեշտում ենք, արդյոք այդ նշանակումն է, որ մենք պիտի նայենք, ով որ բնիկ է, իրանց համար ուրիշ հարկային օրենքներ գործեն, մյուսների համար ուրիշ։ Փայլուն միտքա ժողովրդի հետ օրենքը քննարկելը, իհարկե ավելի ցանկալի կլներ, որ դե միջև արդեն ընդունելը քննարկեն, բայց էս էլ ահագին sense ռետրոսպեկտիվ sense փոփիչ բան կլինի։ Հիմա ինչքան ասկվում բնիկների համար զեղչային համակարգ չինելու, եթե դու Չէ, Սերգեյ ջան, չէ, նո, ինտելիգենցիա Թունյան հերակա բանավեճը շարունակվեց։ Ես շատ եմ մտահոգ այդ մարդկանց համար, ովքեր արդյունքում
ստիպված կլինեն բնակարանները վաճառել ու տեղափոխվել ինչ-որ մի ուրիշ տեղ։ Օրինակ, եթե ես ունենայի 200 000 դոլարով բնակարան ու եկամուտ չունենայի, ես կամ այդ բնակարանը կվաճառեի, կգնայի ուրիշ տեղ ավելի էժան ու ավելի քիչ ծախս պահանջող բնակարան կառնեի, կամ վարձով կտայի, ինքս կգնայի ուրիշ տեղ վարձով կապրեի։ Էլի, շատ լավ է, որ պատգամավորը այսքան մտածում է կենտրոնի բնակիչների մասին, բնիկների մասին, որ իրանք Airbnb սովոր են, ասես մագնատ դառնան անշարժ գույքի, բայց կարող են հենց անենք, որ գործը տեղափոխվելուն չհասնի։ Լավ, ինչքան պետք է բարձրանա այդ գույքը։ Նայ, նույն վստահությամբ այդ հարցը Թունյանին ուղեց իրավապաշտպան Վարդան Հարությունյանը։ Երևանի Բրյուսով փողոցի վրա գտնվող 16 հարկանի պանելային շենքի 80 քառակուսի մետր բնակարանի համար ես տարիներ շարունակ վճարել եմ 8000 դրամ, քիչ ավել։ Այս տարվանից սկսել եմ վճարել 7000 դրամ։ Հետաքրքիր է, որքան եմ վճարելու գույքահարկի մասին այս նոր օրենքի ուժի մեջ մտնելուց հետո։ Հարգելի Բաբկի Ընթունյան, գուցե իմ օրինակով հնարավոր լինի ցույց տալ, որ օրենքը քաղաքացու դեմ ուղված չէ եւ տարբերությունը շատ մեծ չի լինելու։ Ու Բաբկեն Թունյանը պատասխանեց. Վստահ եմ, չնչին տարբերություն։ Վարդան ջան, մոտավոր կարող եմ ասել, որ 21 թվականին 13000, 22 թվականին 16.5, 23 թվականին 19000, 24 թվականին 27.5000, 25 թվականին 41000 եւ 26 թվականին 55000-ին մոտ։ Այն տեսնում ես 7000-ից ուղղակի դառնում է 13000, այնպես չէ՞։ Հա, դե բաժակը կիսով լիքն է, հա, բայց վերջին 55000-ը մի քանի տարի հետո։ Արա, այդ հետոյա, այդ ժամանակ արդեն գիտես ինչ տնտեսություն ենք ունելու, ներդրումները ո՞նց են բզալու, ո՞նց են ծփնվելու։ Իսկ արա, ես միանգամից արդեն այդ Հայաստանում ապրեմ, այդ ապագայի։ Մերկու հատ էլ ՆՊ բռնեն, կապրես։ ՆՊ ՆՊ-ն զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության Շիրակի բաժնի գլխավոր օպեր լիազորի պաշտոնը 2019-2020 թվականների ընթացքում հայտնաբերել է Շիրակի մարզի վարչական տարածքում ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող անձանց, սակայն չի կատարել իր պաշտոնեական պարտականությունները, միջոցներ չի ձեռնարկել հայտնաբերված խախտումները վերացնելու եւ ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող սուբյեկտների նկատմամբ օրենքով սահմանված կարգով պատասխանատվության միջոցներ կիրառելու ուղղությամբ։ Այո, ՆՊ-ն ավելի հայտնի որպես ատամնաբույժերի կտուրն ու մեջքը, գումարը ստացել լռելու համար։ Դե գելա ու ամեն ամիս փողը, հա, վերցրել։ Դե տենց է ասում մեղադրանքում, չնայած կարող է մեկ-մեկ էլ բնամթերքով ստացել։ Այսինքն եկել ասել է պլոմբա, մի քիչ սպիտակացնենք, բրեկետներ դնենք, արմատը հանենք, հա։ Շատ ցիվն ատամնաշարը ունի ՆՊ-ն։ Շիրակի մարզի վարչական տարածքում գործող մի շարք համայնքներում տարբեր անձինք կոպիտ կերպով խախտելով սանիտարահիգենիկ պայմանները տարիներ շարունակ առանց հարկային մարմնում գրանցվելու եւ հատուկ թույլտվության զբաղվել են լիցենզավորման ենթակա ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ եւ այդ փաստը թաքցնելու կամ հովանավորչության համար յուրաքանչյուր ամիս տարբեր չափերի կաշառք են տվել պաշտոնատար անձանց։ Բայց հիմա ո՞նց իմանանք, ատամնաբուժարանը օրինական է, լիցենզավորված է թե չէ։ Նայ, լավ ժողովրդական հին ձև կա։ Եթե ատամնաբուժի ենյակ մտնելու համար սկզբից ես մի հատ անցնում ես իրանց հողամասով, հետո մտնում ես իրանց զալ, որտեղ տատին Սիրուն Սոնայի վերջի սերիանն է, բարձանում ես երկրորդ հարկ, անցնում ես ատամնաբուժի նինջա սենյակի միջով, որտեղ երեխու պամպերսն են փոխում, ու նոր տեսնում ես իր աթոռն ու գործիքները, այդ երևի լիցենզավորված չէ, էլի։ Այս ամենի միջով չանցնելու համար ուղղակի օրը երկու անգամ լվացեք ատամները ու մնացեք մեզ հետ։ Ի դեպ, գիտեք, որ ատամները լվանալու ժամանակ կարող եք հանել դիմակը, դա էլ գրանցեք։ Այժմ մենք առաջարկում ենք, բայց չենք պարտադրում դիտել մեր հատուկ լրագրող Մարիա Լազարյանի ռեպորտաժը, որտեղ նա բացահայտում է դրականը, բարին լուսավորը, որովհետև հիմա քիչ է, հա, այդ ամենը։ Որտեվ այն քիչ է ռեպորտաժն էլ 35 վայրկյան զադումք են, հասկացա, դրա համար դիտենք ռեպորտաժը։ Ինչ նվաճումներ կամ ձեռքբերումներ եք ունեցել ձեր կյանքում։ Պատվոգրեր, գեղեցկության մրցույթում դիպլոմ, առաջին մրցանակ, թագ, Միս Աշակերտուհի, Բանակ, Արցախ, Արցախ։ Ես արդեն նվաճել եմ իմ կյանքը, սպորտմեն եմ, այնպես որ ես իմ գագաթնակետին հասել եմ, նորմալ ապրում եմ։ Մեծ քայլերով շարունակում է զարգանալ ու անցել է բազմաթիվ երկրների։ Ունակ որ երկրին է անցել։ Դե աֆրիկյան երկրներին հաստատ անցել է։ Բոլոր նպատակներին կյանքում հասել եմ։ Օրինակ այս տեսակ հրաշք թորնիկ ունեմ եւ իրար հետ զբոսնում եմ։ Իմ կյանքում ունեցել եմ ես ամեն ինչ, նվաճումներ եմ ունեցել, ձեռքբերումներ։ Օրինակ ես դուրս եմ միշտ լինում
Հայաստանում չեմ ապրում, ալի գնում գալիս եմ, դրա համար չեմ կարող շատ բան ասել։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եմ, Լոս Անջելես։ Ինչքան ժամանակ է այնտեղ եք բնակվում։ Արդեն 4 տարի։ Ամբողջ ընտանիքով եք գնացել։ Այո։ Ցանկանայի մնալ, ուղղակի ես արդեն տարիքս առած մարդեմ, եթե գործ ունեն այստեղ, ես կմնայի։ Ինչ ուզում ալնի, որտեղ ինչ ուզում ալնի, առաջինը մարդու հայրենիքում ալավ։ Հայաստանի վիճակը ես լավ է։ Այդ թոշակը համատում եք ընդեղի հետ։ Երբ որ լավ կլինի, այդ ժամանակ էլ կգաք։ Փոքր դժվարություն ունեն դիմանալ։ Բայց դուք չեք դին։ Ես գնացել։ Ես փոփոխություններից առաջ եմ գնացել։ Հայրենիքը պետքա գալ եւ այդտեղ պետքա ապրել։ 40000 դրամ թոշակա, դրա համար չեք գալիս։ Չէ, թոշակը կապ չունի։ Կգանք, ժամանակ կգա, կգանք։ Հասկացա։ Հեղափոխության ժամանակ մարդկանց դեմքերին ժպիտ առաջացավ։ Ցավոք սրտի մի քիչ կար տվել, բայց որ դա ձերբերում արդեն։ Այդտեսակ ժպիտ չի եղել ոչ ՀՇ-ի հեղափոխության ժամանակ, ոչ դրանից հետո։ Դա շատ կար տվեց, որովհետև մեր ժողովուրդը հիմնականում ուրախանում են, երբ որ կարողանում են ինչ-որ մեկին տեղը դնել։ Եզրափակենք այսօր Արմ Կոմեդին։ Վերջում առաջարկում ենք դիտել օրվա վիդեո բոցը։ Չկա այսպիսի քաղաքական վիագրա, որը կարող է բարձրացնել Նիկոլ Փաշինյանի ընկած քաղաքական վարկանիշը։ Սա թող ինքը հիշի։ Լսի, այսօր նախարար Ատոմ Ջանջուղազյանը ինձ մի հատ ելույթ ունեցավ։ Մի հատ Ատոմ Ջանջուղի, ի՞նչ մասին։ Ատոմ Ջանջուղազյանը։ Ինչի մասին։ Ատոմ Ասյոմ էլի տենց կոնկրետ չեմ հիշում։ And he keeps him out of sight. You know where that shark bites? With his teeth, dear. Scarlet billows start to spread. Fancy gloves though.